Վել այն շոր նախնական շոր Պոպոզ են ասում, ինչ են ասում, պոպոզ Purpose են արել անեին Վա ինչ լավ է հոպար, էդի չեմ իմացե, երբ Այսօր Վա ինչ լավ է հոպար Էդ ամեն ինչը մանեի սրտով էր, ես գիտեմ Ինքը հիմա շատ երջանիկ է 360,000 պակասում է երեխաների օգնության ֆոնդից Ուր է այդ փողը, Բարքև Ես էդի բիզնեսի մեջ եմ դրա բժիշկ ջան Որ եկած եկամուտը կարողանանք այդ երեխեքին պանք այդ հոսպիտալը Շատ հետաքրքիր երկիր է, հա, այս երկիրը Այստեղ գործը ավելի կարևոր է, քան մարդը Շատ Մամ, չէ, ուղղակի ինքը իսկականից հիմա շատ կարևոր գործերի մեջ է ու պետք է տանի վերջացնի, որ հանկարծ չսխալվի, մենք էլ ավելի հանգիստ կլինենք, հավատա։ Իսկ գոնե մի հատ հակ դուրու ուր համբուրենք որ գոնե իմ հուշողությունն է չի, հա։ Մերջան, ցայք բռնեց, հա։ Բալես ինչ են, ջուր բերեմ խմես։ Չէ, հանգստացի, ինձ խնդրում եմ այդ օգնի վեր կանամ։ Արի, այ մարդեն մերը դու կենաս։ Այ ասված ես ամիշ դու։ Հələ պարգի։ Չէ, օգնի սենց ավելի վատ է։ Ինչ եմ։ Վայալա, մի ես։ Ինչ եմ սա։ Կամած վեր կացրում, ինչ են զարաթ։ Կամաց դու եմ։ Բաղ շատ վատ է։ Վախ, ես մերը դուր կնաց, օնասված, գիրեիր որ ես երեխեն ես վիճակի մեջ է, հմի ես ինչ եմ, հմի եդ երեխեն։ Հանգստացի հեսա Միգելը հասնում է, ես տեքստ եմ արի արդեն։ Աղջի ջան, ուր ես ես երեխու ցավելը բռնել է։ Դուս եկա, ինչա։ Դու իմ խոսքս չի ասի, ես չգիտեմ ինչ եմ։ Ինչա, լավ, հանջա։ Ոչինչ։ Քսեմ ջուր բերեմ դե։ Հա, գնա մի հատ ջուր բեր, գնա չուզում։ Լավ, բա ինչ բժիշկի, մի հատ գնա բժիշկին զանգի, Աղջի ջան, դու ես բռնեմ, դու զանգի ես Զանգելա։ Մի րոպե, լավ։ Զանգելա Միգելը, հեսա ինքն է ճամփին է գալիս։ Արուզես մի հատ զանգի տես իսկապես Միգելը ճանապարհի։ Չէ։ Սպասի, մի րոպե, հանգիստ մի հատ, գնա շորերը բերերը։ Ուր է։ Գնա անդեր դիմացը դրած այն պահարանը կբացես կտեսնես։ Եվ ցիկ բռնել երեխեն։ Հա, բայ, հանգիստ լավ, խորշուչի։ Ցավտան մամ, մի րոպե, պանիկայի մեջ մի ինգի ցավտան, մի րոպե հիմա, հանգիստ հիմա։ Հա, բերեցի սիգե։ Պապա, էդի բեյբին նա իմը բեր, Իրանը բեր։ Էսի Մի րոպե, սպասի, մի րոպե, արի, դու չես գտնելու արի կանգնի, ստեղ կանգնի։ Կայնա։ Դու զանգել ես Միգելին, զանգել ես գալիս է հիմա։ ճանապարհին։ Ինչ են բռնեմ։ Բռնի։ Բալես, մի րոպե, ցավտան։ Հալա դու բռնե, դու լավ կբռնես, ես բայտե խցի։ Բայ, մի րոպե, սպասի հիմա, բայ աստված։ Անցես բռնե, բալես, Մամա, աչքոմն է դրած։ Աչքոմն է, աչքոմ։ Պապա, սենց մի արա։ Աղջի ջան, քանի անգամ եմ ես բռնել։ Անում են քեզ վրա, աչքի դիմացը դրած էր։ Այ, մի կրվեք Սպասի, լավ, ինչ անեմ։ Մի րոպե։ Սպասի, հիմա ես չեմ ամեն ինչ վերցրու։ մի րոպե, մի բան ինձ ասա, այ բալես, բժշկի տանեն քեզ, Միգելին օր է սպասում։ Այ, ինչ անեմ։ Կանի հերախոսն է։ Հələ խոսալ նայեմ ով է։ Հələ Միգել հասի։ Բայ։ Գալիս ենք, չի մի րոպե ասում է, հեսա Բժիշկ չի, ախր ինքը բժիշկ չի, ինքը միջև գա բժիշկին Դու գոնա։ արա իրան մին լես առաջին։ Չէ, միջե Միգելը Ախր թող բժշկի զանգեն։ Սաղ մամա շունչը կտրվում է։ Ես այ մարդը բժշկի համարն ինչ է։ Դու ես շատ գիտեմ բժշկի համարն ինչ է։ Պապա, Այս ինչ իրասացի երեխա է։ հանգստացի։ Լավ։ Մարեք դուս է, հելիք սպասեք Միգելը չկա։ Ոյ մամա ջան։ Դեստեղ ասածի։ Քո երեխեն է, իր ասացի քո երեխեն է։ Քաթիցը թռածա։ Արի Մաման, խայլի։ Հա բալես։ Մենակ մի վախից մեր խորը շնչի։ Դե առաջ գնացեք։ Այդ ընթացքում խորը շնչի։ Ես Խորը շնչի։ Կամած գնա բալես։ Սունկեր։ Հա, ստեղ եմ դրել։ Մերի։ Անդեղ էլի բաներ բատատին է դրե։ Արի Մերի ջան։ Մամա ջան։ Մերի։ Մամա ջան։ Մերի ջան։ Այ։
Մերի, արի կամած գնանք միջև։ Թող էս Միգելը կգա։ Բա Միգելը ոչ, բան չի անի։ Ինչ կարող բան, ուսացի կամած լավ։ Ոչ տանի։ Մինչև Միգելը հասնի դու էլ դրան մոտ կլինես, մի անգամից կնստեցնենք մեքենա կտանենք։ ջուր բեր։ Ինչ անեմ, ոչ լստում ես այ բալես, ոչ կանում ես, ոչ կանում ես, բժիշկ կամ չեմ այ բալես։ Մի գլուխ ասում Միգել։ Յա, Միգելն ացան ունդը ընդունելու։ Անդեղ բժիշկները արդեն ինձ են սպասում։ Հա, դե լավ այս կամած գնանք։ Գնա։ Բացեր մինչև։ Վայ աստված, ոչ մի բանի հետևից քեզ հնարավոր չուղարկել, ոչ ինչ ես գտնում։ Արի։ Դու ավելի լավ չէր ես ազատվեի։ Ես չեմ կարող ձեզ ասեմ բժիշկ ջան։ Ինձ ստիպել են։ Ով, Պարկև։ Դու անունը տուր, ես վստահ եմ, որ մենք քեզ կարանք պաշտպանենք։ Ինքը Խակեր անունը Ջոյա։ Պարկև, որպեսզի կեղծ պատրանք չլինի, ես քեզ հիմա կվանից ասեմ, Ջոն ամսից ավել է մեր հետ աշխատում է։ Վետի Արմանի շնորհիվ։ Հիմա ունես երկու տարբերակ։ Կամ անկեղծորեն ամեն ինչ պատմում ես ու ես քեզ խնայում եմ։ Կամ ջելից դուրս ես գալիս արդեն 70 տարեկան դարձած պապիկ, ինքդ որոշի։ Բայց հենց մի րոպե էլի, խես ես պետքա պատասխան տամ։ Պարկև, ես ձեռքի տակ բավական փաստեր ունեմ, վիդեոներ, ձայնագրություններ։ Դու փորձեցիր հիվանդ երեխեքի փողը ուտես, առանց մտածելու իրանց հետագայի մասին։ Դրա համար քեզ պատիժ է ասնում Պարկև եւ մեծ պատիժ։ Փաստորեն կարմիր մեքենան ձեր ուղարկած մարդներ, հա։ Սաղ կյանքս ես եմ մարդկանց զգուշություն սովորացել, ես սայթակում եմ փաստորեն։ Ասեմ մեկ արդեն ամեն ինչ գիտեք։ Ամեն ինչ սկսվեց նրանից, երբ որ ես առաջին անգամ տեսա ինձ նման մեկին։ Ու մտածեցի, որ մեկը կարող է իմ փող աշխատի, ես կարամ նստած հանգիստ ուտեմ այդ փողերը։ Իսկ երբ որ առաջին անգամ տեսա ես այդ կարմիր մեքենան, փորձում էի խաբել, իբրև Պարկևն ու Աբելը տարբեր մարդիկ են։ Փաստորեն չեք հավատացել, հա։ Անկեղծ սկզբից հավատում էի Պարկև, հետո հասկացա իրականությունը ու չթաքցնեմ։ Ես իսկապես հիացած էի քո խելքով։ Պարկև։ Բժիշկ, ասում շատ խելացի մարդ ես, արի այդ պարտներ լինենք, միլիոններ կաշխատենք։ Երբ ես ուզում դիմում գրեմ Պարկև։ Ասում ես այդ ծախված շունը իշքանով վաճառվեց, հետ Ջոն։ Իր աշխատածը իրան է մնում։ 300,000-ի համար հա փաստորեն, դեբիլի մեկը։ Պարկև հետաքրքիր է, իսկ Թինան գլխի չեր են գնում։ Մի դեբիլ էլ Թինանը։ Լավ, վերջացնենք։ Քո պատիժը արդեն նախատեսել եմ։ Կախելու եք բժիշկ, թե լինչի դատաստանին եք ենթարկելու։ Կարծում եմ պատիժդ բավական ծանր է լինելու։ Այս թղթերից առաջինը նրա համար է, որ Երևանի դիլերը նվիրաբերում ես երեխաների փոխօգնության ֆոնդին։ Երկրորդ թուղթը կստորագրես նրա համար, որ քո ընկերության հաշվից 5 միլիոն կնվիրաբերես նույն ֆոնդին։ Երրորդ թուղթը Պարկև։ Մնացած հաշվի մեջ գումարը 6 միլիոն 250,000 տալիս ես Արմանի ստեղծած Սփյուռքահայ երիտասարդների օգնության կենտրոնին։ Մենք բարի ենք, Պարկև։ Քեզ թուղթ կտանք, որ թաքսերից փախչես։ Նաև այս դիլերը մնում է քեզ։ Իմիջիալոտ չմոռանամ ասել, Պարկև։ Զինան չհասցրեց թղթերը փոխի Ջոյի անունով, ընկերությունը մնացել է քո անունով։ Լսի ուրեմն ուշադրիր բժիշկ, ուշադրիր նայ դեմքիս ու լավ հիշ ինձ։
մի օր սաղիտ առնելու եմ իմ փողերով, սաղիտ, որովհետև ես ֆինանսական մագնատ եմ հասկացակից։ Հանգիստ եղի, վերի շատ քիչ մնաց, հանգիստ, դիմացի։ Մերի ջան, ցավը տան, դիմացի, դիմացի։ Տատ, յոգ, Միգել, Ամենուց լավ, breathe, քիչ մնաց, ես ամենուց Շնչի, breathe, breathe, Մերի ջան, breathe, push, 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 breathe, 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 push, push, one more time. Ամերի ջան, լավ կնի, ցավը տան։ հանգիստ, հանգիստ, հանգիստ։ Եսա, դիմացի, push. Ես զարմանամ գելի, որս արել։ 2 ժամ է ստեղ կայնած է։ Դե պետք է բերեք երեխուն, բերեք էլի սպանին էլի։ Մի ծխի, իրար հետևից հակպցնում ես, մի ծխի։ Օ, դա դու էլ մի գալխուս մի սկսեք հարուս կարտալ, ավտոյի մեջը կծխեմ, խեղտ իմ գա։ Դուսը կծխեմ, էլի կխոսաս։ Ես քո մասին եմ մտածում, քո առողջության մասին եմ մտածում։ Քեզ որ մի բան լինի, երեխեքս ինչ են անելու։ Չհասկացա, հալա իմ մասին կմտածես, թե ձեր մասին կմտածես։ Բոլորի մասին։ Լսե։ Ինչ եղան այն Հալա։ մարդը։ Ես որ մեռա, չէ։ Լավի։ Աղջի ջան, միջև վերջ լսի։ Սրտովս գնա։ Միջև վերջ լսի։ Սեմ ես որ մեռա, որ գնացի վերև, երկինք։ Քեզի ստեղ նշանակեմ իմ տեղս գլխավոր։ Ու ես քեզի ինտեղից խորհուրդներ կուտամ։ Ահա, բա ինչ, խորհուրդ տալու վարպետ ես, զանգելու ես ձեռքիս վրա խորհուրդ տաս։ Չէ, աղջիկ ջան, չէ՞ կզանգեմ։ Գիշերը կուկամ, համել խորհուրդներ կուտամ։ Վայ, ոնց էլ սա սիրտ ունի կատակներ անելու։ Չես գոն որ ուշանում են, մի հատ զանգիր են, բան, հոսպիտալ, մի ծխի վայն որ ասես փչում։ Զանգի հոսպիտալ։ Հոսպիտալի աղջիկը իմ ծերիցս ալերգիա ունի, չի վերցնե հեռախոսը, 100 անգամ զանգեմ տվել։ 1000 անգամ սեցի թե մնա դու մերի մոդը, ես քեստամ կարնին կուկամ։ Ինչի չմնացես։ Ես մնացի բժիշկը չթողեց։ Հա, որտեվ խելոք բժիշկ է, ջոգել էր, որ պետք է սկսեիր խորհուրդներ տայր, իրան բժշկություն սորվեցնել։ Բայց ես իրեն ոչինչ էլ չեմ ասել։ Ես հա, ինչ մտածում էի Միքայելին եմ ասել։ Ես ասացի, ինքս խալ աշխատում ես բժիշկը, ճիշտ բաներ չի անում։ Ես նկատում եմ, չէ՞ որ ճիշտ բաներ չի անում։ Միքայելն ինչ սա։ Ինչ պետք է ասել, թարթ նայեց։ Դե որ մի փեսենա զոքանջին սիրին, որ հիմա տուշանում են, չէ, ասես բան չի լինի։ Լսի։ Մի հատ լոյերին զանգի։ Ես մտածում եմ մի բան արած կլինեն երեխուս բաց չեն թողնելու։ Բաց չեն թողնելու իմ երեխուն, հա։ Մանգապարդես մի բան չլինի։ Պիոներ պալատ է ինչ երեխուն բաց չթողնի։ Նոր եկա, բանկա, ժանկա։ Լոյերին չեմ զանգի ապես։ Է լոյերն էլ է զզվե արտենազից։ Վայ, հիմա սիրտս կկանգնի։ Լավ դուր մերին զանգեմ, մի հատ երեխես տեսնեմ, երեխես, այն երեխեն ընդեղ, այս երեխես ստեղած։ Առախպես դու զանգե ես սայլա չունի։ Չեմ կարողամ, դու հավաքի։ Մամ։ Արեն։ Բարես։ Խնամի, մենք ելոր չունենք, էք ու ծարսանիքնա,
Ձեր մոտ ամեն ինչ պատրաստ է, պակաս բան չկա։ Ոչ, ինձ մոտ ամեն ինչ պատրաստ է, տեղը տեղին։ Մյուզիկն էլ կգա, վիդեոն էլ, ֆոտոգրաֆն էլ, սկզբից մեր տուն, հետո ձեր։ Նկարողը։ Չէ, առավոտը կգամ անեիս կնկարեն, նոր հետո կգամ ձեր տուն։ Չհասկացա։ Կարող է գիտես արտակը տկլոր սպասելու է։ Սկզբից տղու տուն, հետո աղջկա։ Օրենքը դա է։ Լավ, թող քո ասածով ելնի։ Ձեր տանը մի ժամ, max ժամ կես կմնանք։ Հետո մի քիչ կհանգստանանք, հետո ուղիղ եկեղեցի։ Իսկ երեխաները դուրսը չեն նկարվելու։ Հետո կգնան կնկարվեն, կհանգստանան։ Արամն էլ ասեց, եթե պետք է ես էլ կարամ լիմուզին բերեմ։ Չհասկացա։ 2 լիմուզին կա արդեն։ Ես ամենաթանկ լիմուն եմ բերում։ Ինչ լիմուզին էլ։ Ուրիշ բան չկա։ Դե չէ, դուք եք կազմակերպողները, իրար հետ ջերմ խոսում եք, ես ուշադիր լսում եմ։ Նա այսօր եկեղեցու դիզայնն էի նայում։ Oh my gosh։ Ահա որա։ Այդ աղջիկը անճաշակ, խելառ, ինչ ասես չի արել այդտեղ։ Եկեղեցու դիզայներ Գաբոնը արել։ Ինքը դիզայներ է։ Ոնց որ իր շորերն ու մազերն են, տենց էլ իր դիզայնն է։ Լավ, մի խոսքով էս քննարկման ենթակա չի, ես պիտի գնամ ամբողջը փոխել տամ։ Սա այդ առիթը չի, մարդիկ վրաներից կծիծաղեն։ Ավելի լավ է, նեղություն չքաշեք, ես կգնամ կխոսեմ, աղջիկը ինձ լսում է։ Դե չէ, անհարմար է, մեղք կա։ Չհասկացա։ Ինչ կա տեղ անհարմարի, կարող է տղայի կողմը ձայնազուր կա։ Գաբոն էլ քավոր կինն է։ Թողել մի հատ դառնա։ Լավ, գիտեք ինչ կա, արեք, այսպես պայմանավորվենք, չխառնվենք իրար, խոսենք այն բաների մասին, որը որ պակաս է, մնացած հարցերը մենք կլուծենք։ Հա, զալը մտնելը, լավաշները գցելը, ամանները ջարդելը, պատրաստ ես խնամի։ I'm more than ready։ Կարծեմ ասեցի, որ ամեն բան պատրաստ է։ Օգտվեք խնամի ջան։ Շնորհակալ եմ, ես գործնական հանդիպում ունեմ։ Քիչ շատ լավ։ Կարծես պայմանավորվեցինք, վաղ կհանդիպենք։ Շնորհակալություն, ցտեսություն։ Ինչ ես նայում։ Աստված էլ բեթարից ազատի։ Նստի։ Վայ, հայք, հայք։ Բաքու աղջիկը սրան է աժանի։ Մեր աղբերը չի ուզում գա աշխիս։ Այնա, եկավ։ Որա։ Ոնց ես, ապեր։ Ո՞ր շքանք ապեր։ Այ, աղբերը։ Դինենք, բրծանք այա։ Բարի գալուս։ Դուս։ Վայ, աղբերս էժան պրծարա։ 3 ամիս նստար ու 6 ամիս probation։ Դրայժանը ո՞ն այ ախպեր։ Դե այն որ չմեռավ ու շատ չբողոքեց էլի։ Բայց այդ քիչ փողոքես որ։ Ապերը մի քիչ փող տվեց, անցավ գնաց։ Արա, ես քեզ չեմ ասել, որ մեծերի խոսակցության մեջ դու մի խառնվի։ Կարող ես սուտ եմ ասում։ Ինքն արածը փողով չեմ չափում։ Դտամ գլուխդ կջարդեմ։ Արի բախտը չափի ապեր։ Գործ այդ ոնց է Թայսին։ Գիտես չէ աղբորը Թայսին են ասում գործի տեղը։ Լուրջ։ Չէ իմանում, հա։ Եվ ով ակնկել է տաունը։ Ուստեն։ Մի օր ստից տվեցի ուսին, սաղորը նվնված, հիմի Թայսն է ասում սաղորը։
Պետք է քեզ տանը հետս ջել 3 ամիս, որ խելքդ գլուխը հավաքեիր։ Այդ ինչից պետք է վախենայի որ։ Նայ, ուզում ես խնդրեմ չկա, դասավորը մի քանի ամիս գնա նստի։ Լավ ախպեր, լավ է։ Դուրսը նորմալ է։ Գնամ Հավայի ինչ անեմ։ Երբ ես բադիշա բացում կամ մոտդ աշխատեմ։ Մեկը հիմա գործ չունեմ։ Էդի արդեն ապերը գիտի։ Արի դու ավելի լավ գնա, օրդերը վեկալ տարտուն, գանք մի կտոր հաց ուտենք։ Գնա։ Փողը տամ։ Նորմալ է, ես կտամ։ Գնա։ Վաղ գալու ես քրոջս հարսանիքին։ Դե եթե նորից չկանդալ ես ձեռս ու կապես մեքենայից, պրոբլեմ չկա։ Ախպերդ լավ տղա է։ Զգուշ ճամփեն չծռի։ Իրար հետ գնանք ախպերս։ Արի, լավ, արի գնանք մի տոր հաց ուտենք։ Մանե, պատմեմ էր կարտակը բաչելորս ինչեր էր անում։ Ինչեր էր անում։ Լուրջ արտակ, էդ ինչեր ես արել։ Ինչ եմ արել, որ այդ աղջիկը ստրիպտիզ էր պարում իր համար, եկավ 2 րոպե գիրկս նստած, հետո ելավ գնաց։ Լսի, ես այդ աղջկա գլուխն է կկտրեմ, քոն էլ հետ է, եղավ։ Կրվար արտակ։ Կոնյակս կստանամ, հա։ Բասում էր մանեն խանդո չի, սպանելու էր արդեն։ Ջո, ուրեմն լսի, մանեն շատ խանդոտ է։ Ինչ իմն է, ուրեմն իմն է, եղավ։ Իսկ դու հիմա պարոն Արտակ, ինձ ասա թե ինչեր ես արել, ճիշտ ասա։ Լավ, հանգստացի, ոչ մի բան էլ չի եղել։ Ջո, փոխանակ դու որպես քավոր, մեզ բարշացնես, հակառակը կրվածնում ես, չեմ հասկանում։ Դե, boyfriend-ից վրա չտաս, ինքը ձեզ կրվածնում է, ինքն էլ հաստատ կբարիշացնի։ Համել երեխեքի միջալոցս Ջոն ինչ-որ առաջարկ ունի, բայց ես էլ չգիտեմ ինչա։ Ինչ առաջարկ։ Ասեմ, այն որ ես ու Գյաբիս էլ ձեր հետ գանք հանիմուն, հա ինչ, կարող ես սաղարը մենակ սենյակում նստեք։ Լսի դու գիշես, մերոնք հաստատ չեն թողնի։ Babe, Ջոյի համար անհնարին ոչ մի բան չկա, լսում ես։ Ջո, ինչ ես անում։ Ջո, չէ, ես պատրաստ չեմ։ Խուճուճիկ։ Շնորհավոր, Գաբի, տարա։ Արտակ դու ես համոզի, պատնի ելը։ Մարդ ջան, ես այսօր հասկացա, որ միայն քեզ եմ սիրել։ Ուրիշների մեջ քեզ եմ փնտրել, բայց չեմ գտել։ Ես քեզ սիրել եմ, սիրում եմ։ Ու ամեն կյանքիս վերջ կսիրեմ, կմնամ քեզ հավատարիմ։ Աստված թող մեր երեխաներին առողջություն տա։ Չէ՞ որ ես ու դու ենք տանջվել իրենց համար։ Պապիկ։ Կամաց։ Պապիկ։ Ինչի են մարդիկ գնում church։ Եկեղեցի։ Երբ որ մարդիկ մենակ են մնում եւ Աստված պապիկին խնդրանք ունեն, իրանք գալիս են ջրջ եկեղեցի, որ Աստված պապիկը իրանց լսի։ Իսկ ինքը լսում է։ Իհարկե, երբ որ իրանք պատմում են Աստված պապիկին իրանց հոգսերի, ցավերի մասին ու խնդրում են, որ Աստված պապիկը իրանց օգնի։
Իսկ ինքը օգնում է։ Անպայման։ Մենակ եթե ճիշտն են ասում ու չեն խաբում։ Պապիկ, Ջան, ինչի են մարդիկ մոմեր վարում։ Ջոլի, ասում են, որ երբ որ մարդիկ աղոթում են ու մոմ են վառում, այդ աղոթքը մոմի ծուխի հետ բարձանում է վերև, ամպերից էլ վերև ու հասնում է Աստված պապիկին։ Ու երբ որ կրակը շարժվում է, Աստված պապիկը նշան է տալիս, որ ինքը իրանց աղոթքը լսել է։ Դիմավորենք հարսն ու տեսուն, թակավորին ու թակոհուն, ասենք շնորհավոր, ասենք շնորհավոր, ասենք շնորհավոր։ Ապրես, սպաս։ Հասես, որ առանց ինձ խմել ես։ Չէ, Գաբջան։ Նախ եւ առաջ մենակ չեմ խմել, բայց անպայման մի բաժակ պետք է խմեմ, թե չէ գիշերը չեմ կարողանալու քնեմ, Գաբ։ Էդ էլ ասեմ, տատին համոզեց, գիտես։ Դե հա, ալկաշ տատի, ալկաշ թորնես, ուրիշ բան չի սպասում։ Խմենք։ Ջան, խմեցինք։ Գնաց, հուզվում է։ Ոտեղը ես եմ հուզում։ Լավ, գնացինք։ Ոայ։ Օհ, շլովն է։ Շատ լավն է։ Ատես փակի չընկնի։ Գաբ, ջան։ Էդ էլ ասեմ։ Ուրեմն, այսօր առաջի անգամ Կիսուրիս մամա եմ ասում։ Լուրջ ես ասում։ Ոն դժվար չէր։ Դե Գաբ դժվար էր, բայց գիտես ինչա, հենց մամա ասեցի, մի անգամից փաթաթվեցի, նենց էի հուզվել։ Նո։ Հետո շտվանից այդ բառը չէի ասել։ Ոյ, սիպա ինքը ինչ ռեակցիա տվեց, մի քիչ պատմի այդ զգացողությունները ոնց էր իր մոտ։ Դե գիտես ոնց էր, Գաբ, ոնց որ սպասի, մինչև զգացողությունը ասեմ։ Հասա։ Ուրեմն իր վզին մի հատ մեդալիոն կար, այդ մեդալիոնը դրեց իմ վզին ու ոնց որ ինքն էլ էր էլի այդ պահին հուզվել էր, այտենց։ Ոյ ման, չով է սա։ Լսի, Լուսինեն ված կին չի։ Գիտես իրա խնդիրը որն է, ինքը մի քիչ sense ոնց որ ներվային լինի, համեն մի քիչ էլ արտակի համար է շատ մամա, բայց ինքը լավն է։ Գաբ, նայ, ես մինչև այդ իրան չեմ ճանաչել։ Գիտես ինչա, ոնց որ մամայի նման ասեց Մանե ջան, նստի, դու մամա չունես, բայց հիմա արդեն ես եմ քո մաման։ No way։ Yeah way, Գաբ։ Ինչ լավ։ Բայց մի բան էլ կա։ Ինչ կա։ Դե ասա։ Դե ասա։ Ոնց որ բացատրեց առաջի մի խոսքով հետո չկա, պահի որ խմում ենք, պահի Ման, բայց ես վերջինն է։ Հա, վերջինն է, խոսք եմ տալիս Նայ, հանկարծ չխմես վաղնել, այսօր էլ վերջինն է Այդ տալուկ մի լսի, հա Գնաց, ասեցի մամա խմեցինք Մանեի կենացը, չէ մեկ էլ արտակի Նանեի ու արտակի կենացը Լիսի, այսքան ուտելիք եմ վերել ու սկսում ոնց եմ պարելու, չես պատկերացնի ինչ եմ անելու ման Ծաղիկը քեզ եմ գցելու Կամ էլ ջոնա բռնելու No, ես եմ բռնելու Ցույց տես ոչքով ես կբռնեմ Դե կեր Գաբ, ընթացքին կեր Ոյ Պապ հարսանիքի համար ամեն ինչ պատրաստ է։ Հա, բավոց։ Ամեն ինչ արել եմ, տղա ջան, մնում մի քանի մանր-մուներ բան անել։ Հոգնել եմ վաղականը։ Ես ուղղակի չհասկացա, թե դուք համաձայնվեցիր, որ այդ հարսանիքի ծախսը կիսովի անեք։ Ախր հարսանիքը տղու գործն է, պապ։ Ես եմ առաջարկել, որովհետև նշանդրեք բան չարեցինք, տղա ջան։ Բայց որ նշանդրեք աներ, պապ ջան, այդ նշանդրեկի սաղ նվերների փողը քեզ էր գալու, իսկ հիմա յանց հայտալու այդ փողերը։ Ինձ չէր գալու, քրոջդ էր գալու, երկրորդն ես խնդրում եմ այդ հարցով չխոսես, վերջ։ Ինչ ասեմ, ես քո համար եմ ասում, պրոստը յանք լավ էլ արդից օգտվեցին, էլի։ Ասում եմ ուրիշ բան խոսա։ Ուրիշ ինչ խոսամ։ Ախր են սխալ բաներ եք անում։
Են քրոջը զեռ 2 կոպեկ փող է եկել, էս ամբախ զամբախ ծախսելու երանից դուս։ Ասի արի քուր ջան, բիզնես տնենք, այդ փողը տաճացնեմ, ցավը տանեմ։ Համ դու փող կունենաս, համ ես։ Չհամաձայն, բայց ի խելացի մարդու արարք, հա? Անխելքա։ Չէ, քուրը շատ անխելք աղջիկ է։ Գիտես խի, որ 100,000 քեզ փող տվես դու վերցրեցիր, բայց այն աղբերը մի կոպեկ չուզեց։ Այդ աստիճանի անխելք է։ Փաստորեն ես ձեր համար բան չեմ արել, հա? Այդքան ձեր համար բան եմ արել, թե որ չեմ խոսում նշանակում է չեմ արել։ Բայց այսքան վաղ մի անգամ երեսով չեմ տվել արածներս։ Ես ո՞նց ես փոխվել։ Ո՞նց ես փոխվել, Պարքև։ Դու մի բան իմացի տղա ջան, որ փողը չի մարդ ստեղծում։ Մարդն է փող ստեղծում։ Իսկ դու այդ բոյով ու բուսատով դարել ես քո փողի գերին։ Դու տենց էլ ես աշխարհից դուրս մնացիր, պապ ջան, ու չհասկացա, որ փողն է մարդ ստեղծում։ Փողը մարդ է ստեղծում, ես էլ քո նման ախմախ եմ ստեղծել։ Աշոտ։ Ստանակ ես անում վրես ընկեր։ Վաղցիր իր այ աղբեր։ Ինչ կա չկա, հն ոնց էր ջելի կյանքը ընկեր։ Դե ջել էր էլի այ աղբեր։ Բիլի մասին չէի մտածում, փողի մասին չէի մտածում։ Սա օրը պարապում էինք էլի։ Բա որ այդքան դզել էր խի հելար աղբեր, մի քիչ էլ լրվեի։ Աշկից դուները չեկավ։ Բա ինչ ես անելու հիմա։ Դե ես իմ այ աղբեր։ Մի քիչ ասի տնանք ինչ ա լինելու։ Նոր եմ հելը։ Տանը չխոսացին վր այդ բա։ Դե բա ինչ արին այ աղբեր, տնեցիկ են, պիտի խոսան, չէ։ Տատը մի 5 ժամ աղոթեց, որտես փորձանքների մեջ չգնեմ էլ։ Բա լավ ընկեր, բա ինչ էիր մտածում, բա որ էդի մերն էր։ Այ աղբեր, դի մերնողը չի։ Դրա համար է որ խփեցի, սենց գլուխը փախցրեց մազերի մեջով անցա։ Հələ կատիա սաղ, հա։ Հա ընկեր, սաղա։ Բայց յանց չես կարա մոտիկ եթաս, վր այդ restraining order են դրել։ Օրես ինչ օծ տակացրի։ Բա դրանում տեսել ես, որ այդպես բաներ գիտես։ Հա, որ նստել էիր, զանգեցի եկավ մոտս։ Խրատ էիր կարդում գլխին։ Չէ, դրան խրատն էլ չի օգնի ընկեր, դրան ոչ մի բան չի օգնի։ Ուղղակի կանչեցի, я փայ բիզնեսի փողերը տվեցի, ասի ռադդ քաշի։ Բա համաձայնվեց։ Դե ուզում էր մի քիչ ձգձգեր, ձևեր էր թափում։ Նե մարդը զանգեց, ասաց, որ փողերը վերցրու դուրս արի գործից գնաց։ Մարդը։ Հա բա ընկեր, որ նստած էիր, Ռադիկի հետ գնացին ամուսնացան, Վեգասում։ Շունժը տեղ ընկավ։ Դե ընկեր, ասաց գրեգից հղի եմ։ Սա ասի գնա վրդ կարդալ տուր մի հատ, որը տենց հեքիաթներ չպատմես։ Դու ասաց ինչ որ ինքնա փոլիս կանչել, որ քեզ թափեցնեն, թե չի ասում Ռադիկին կսպաներ, կգնայր մի կյանք կնստեիր։ Աժան, thank you որ support արի բանդում։ Փողով ամեն ինչ, ամեն հարցով էլի։ Այդ լրփինը որ տենաս, կասես որ գրեգը ուզեր, այդ օրդերները տեղ չեր հասնի, ոչ է կոքներ։ Եղած ախր։ Ոչ մի ես էլ աշկի տեսնում եք։ Դավայ ախր։ Քո հետ եմ, շամին նայի։ Surprise! Այ Պարքևին շատ էի սիրում, շատ էի հավատում։ Բայց Պարքևը նվիրվեց փողին։ Փողը նրան կուլ տվեց։ Ինչ ա եղել։ Արտակ չես հավատա, մաման ոտի ներվը զգաց։ Ես գիտեի, ես աղոթում էի։
տանում այսքան հեռու ճանապարհ անավար